Բարև ձեզ, ռադիո լսող բարեկամներ։ Այսօրվանից ամեն չորեքշաբթի Արցախի հանրային ռադիոյի ուղիղ եթերում ձեզ կընկերակցի հոգեբանի հետ հաղորդաշարը, որը կվարեմ ես, հաղորդման հեղինակ Արմինե Բաղդասարյանս։ Հաղորդման շրջանակներում հարցազրույցներ կունենանք հոգեբանների հետ, կարծարծենք բազմապիսի կարևոր հարցեր ու խնդիրներ, ինչպես նաև կանդրադառնանք տարատեսակ հոգեբանական երևույթների, որոնք կատարվում են մարդու ներաշխարում։ Այսօր բոլորներ գիտեն, թե ինչ է սթրեսը, սակայն շատերը պատկերացում չունեն դրա հետևանքների մասին և չգիտեն ինչպես պայքարել սթրեսի դեմ։ Չեն կարողանում հասկանալ, թե ինչ է կատարվում տվյալ պահին իրենց հետ, քանզի տեղեկացված չեն սթրեսային իրավիճակի նախանշաններին։ Հայտնվելով նման վիճակում, ոմանք դիմում են հոգեբանի, հոգեթերապևտի, իսկ ոմանք էլ փորձում են ինքնուրույն դուրս գալ այդ հոգեվիճակից։ Ինչ է սթրեսը։ Որոնք են սթրեսի կանխարգելման միջոցառումները։ Ինչպես կառավարել այն։ Այս և նմանատիպ այլ հարցերի անդրադարձել ենք մեր Անդրանիկ թողարկմանը՝ զրուցելով հոգեբան, հոգեբանական գիտությունների թեկնածու, դոցենտ Լուսինե Ղարախանյանի հետ։ Ահա, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել հրավերս ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Շատերն են կյանքի ընթացքում առերեսվում սթրեսի կամ սթրեսային իրավիճակների, մի մասը լսելով, մյուս մասը անձամբ կրելով դրա ցաներ հետևանքները։ Քչերը գիտեն դրա առաջացման պատճառների, առերևույթ կանխանշանների, կանխարգելման ձևերի եւ ըստ էության նաեւ հետևանքների մասին։ Սթրեսի դեմ պայքարի կամ կանխարգելման համար թերևս առաջին կարևորագույն քայլը կարելի է համարել տեղեկացված լինելը։ Նման հոգեվիճակում հայտնվածներից շատերը փորձում են ինքնուրույն հաղթահարել սթրեսը եւ ոչ բոլորն են դիմում հոգեբանի խորհրդին։ Այս պարագայում ի՞նչ դեր է կատարում հոգեբանը։ Նախ ասեմ, աշխարհը սթրեսային է։ Աշխարհը տագնապի մեջ է։ Մարդկությունը ռիսկային գոտում է։ Որքան մենք ասում ենք տեղեկատվական տեխնոլոգիաները շատ լավն են, ինչ լավ է, ինչպես կարելի է պատկերացնել առանց հաղորդակցման հեռախոսի թեկուզ կյանքը եւ ինչպես են մեր նախնիներն ապրել, նույն այդ զարգացած տեղեկատվական տեխնոլոգիաները ունեն իրենց բացասական էֆեկտը եւ ստրեսային էֆեկտը, նույն սոցիալական ցանցերը, որոնք թվում է, թե մարդկանց շփումն ակտիվացրել են վիրտուալ դաշտում, իսկ իրական դաշտում դրան նվազեցվել է։ Այո, մենք ստրեսներ ենք ապրում եւ ամենուր կան կենցաղային մանր բնույթի ստրեսներ եւ կարող է լինել սուպեր ստրես։ Եթե ստրեսը գերազանցում է մարդու ստրեսների շեմը, այսինքն երբ դա մարդուն ակտիվացնում է, մենք գործ ունենք կառուցողական ստրեսի հետ։ Այսինքն դա մոտիվացնում է, մենք լարված ենք, շտապում ենք աշխատանքի, բայց երբ շեմը գերազանցում է ստրեսը, մեր ֆիզիոլոգիական եւ հոգեբանական ուժերը սկսում են կազմալուծվել։ Մենք աստեղ գործ ունենք դեստրուկտիվ ապակառուցողական ստրեսի հետ։ Այո, մենք օրվա մեջ մի շարք ստրեսներ ինքնուրույն հաղթահարում ենք, բայց կան ստրեսներ, որոնք ինքնուրույն չի կարելի հաղթահարել։ Այո, եւ չի կարելի, մեզ թվում է, թե հաղթահարել ենք, բայց իրականում դրանք գնում են ենթագիտակցության դաշտ եւ դառնում են նեգատիվ ինֆորմացիայի պահոց։ Երբ արդեն այդ պահոցը շատ ծանրանում է, սկսում է գիտակցական դաշտի վրա ուժեղ իմպուլսներ ուղարկել եւ մարդը սկսում է ունենալ հետաքրքրությունների կորուստ, ընկճվածության ֆոն օրգանիզմում եւ դանակը ոսկորին դեմ առնում, նոր միայն դիմում են հոգեբանի, կամ երբ զգում են, որ վերահսկողությունից դուրս է գալիս հոգեկան աշխարհը։ Երբ սկսում ենք նշանները զգալ, ի վիճակի չեն։ Անմիջապես պետք է դիմեն հոգեբանին։ Երբ առաջին նշանները կան, ասենք անքնության, անիմաստ անվերնագիր տագնապի, տհաճ զգացողությունների հոգեբանական, որոնք թեմա չունեն, այսինքն ֆոբիկ են, ցանկալի է արագ դիմել մասնագետի, որպեսզի ինքը կանխի, կոպիտ ասենք լվանա ուղեղը այցելուի։ Ինչ է սթրեսը եւ համանուն իրավիճակը։ Օրգանիզմի հոգեֆիզիոլոգիական լարվածության աստիճան է, որը կարող է գերազանցել իմ ասած շեմը եւ որը կարող է չգերազանցել։ Չգերազանցելու դեպքում մենք ակտիվ ենք, օրինակ ամուսնությունը սթրես է, կամ նոր բնակարան տեղափոխվելը, կամ նոր աշխատանք ունենալը, սրանք սթրեսներ են, բայց կառուցողական են, ինքը մոտիվացնում են։ Իսկ բացասական սթրեսները, եթե քրոնիկ են, իրենք բերում են դեզադապտացիայի։ Դեզադապտացիայի մեջ լինել նշանակում է
ինքդ քեզ հետ եւ աշխարհի հետ հաշտ հարաբերություններ չունենալ, ադապտացված, հարմարված չլինել աշխարհին։ Իսկ եթե մենք հարմարված չենք, մենք չենք կարող արդյունավետ աշխատել, լինել պրոդուկտիվ անձ։ Հոգեբանները սովորաբար իրենց սեփական մոնիտորինգն են ունենում դասախոսությունների ժամանակ մարդկանց հետ շփումներում։ Նկատում ենք մարդկանց մեջ, որ ընդհանուր հետաքրքրությունների կորուստ կա, ագրեսիան շատացել է։ Մարդկային շփումը, օրինակ, նույն սոցիալական ցանցերը տվում է, թե ինչ լավ է, շփվում ենք, բայց իրենք կենթանի շփումների մակարդակը նվազեցրել են։ Մարդիկ նույնիսկ հեռախոսով չեն զանգում, ասեն ծունդը շնորհավոր, Facebook-յան ինչ-որ գրառում են անում, ոնց որ տանի արհեստական վերացման։ Իսկ երբ կենթանի խոսքը վերանում է, ինքը արժեքային դաշտի վրա այս կամ այն չափով ազդում է։ Մենք սկսել ենք ապրել երկու աշխարհով՝ նյութական եւ վիրտուալ, ու այդ վիրտուալը ավելի շատ ավերող էֆեկտ ունի, որտեղ մենք ճիշտ չենք օգտվում։ Եթե edge-ը սոցիալական պահում ենք, պետք է ինչ-որ նպատակ ունենա, մենք ինչ-որ message անենք, բայց եթե ընտանեկան կյանքը ցուցադրելու կամ եթե անձնականը ցուցադրելու message-ը, դա արդեն վնասում է։ Չէ՞ կարծում, որ նման մարդիկ ավելի շատ ինքնահաստատվելու կարիք ունեն։ Իհարկե, իհարկե, շատ ու շատ Facebook-յան օգտատերեր edge-երով ինքնահաստատվում են, բայց եթե մենք ճիշտ ճանապարհով չենք ինքնահաստատվում, դա չի կարող մեր հոգեկան աշխարհի համար լինել արդյունավետ, ճիշտ, ուղենշող եւ այլն։ Ինքնահաստատումը պետք է լինի ռեալ մասնագիտական սոցիալականացման մեջ կամ անձնական կոնկրետ գործերի մեջ, իսկ վիրտուալ աշխարհի ինքնահաստատման տակը դատարկ է, այսպես ասենք, վակումային է։ Որոնք է ստրեսի տեսակները։ Կան ստրեսի տարբեր տեսակներ, սոցիալական ստրեսներ, այո, քաղաքական ստրես, այո, այո, ստրեսները կարող են դիտարկել ըստ բնագավառների, բայց իրականում կլասիկ սահմանումը ստրեսների հանցելին է հեղինակը, դիստրեսներ եւ էվ ստրեսներ։ Դիստրեսը դա տհաճ ստրեսներն են, էվ ստրեսը հաճելի ստրեսները՝ աշխատանքի մտնելը, բուհնտունվելը, ամուսնանալը, նշանդրեքի արարողություն, ամբողջ առաջ ելույթ եւ այլն եւ այլն։ Տհաճ ստրեսներն էլ կապվում են սովորաբար կորուստների, ոչ թե ֆիզիկական, հոգեբանական, նշանակալի անձանց հետ շփման դադարեցում եւ այլը։ Հոգեբանը իր հերթին ինչպես է օգնում խորհուրդների միջոցով, թե փորձում է ճիշտ եզրահանգման բերել, ռեալ իրականություն վերադարձնել։ Հոգեբանության մեջ շատ կան թերապիայի տեսակներ, օրինակ արտ-թերապիայի միջոցով հոգեբանները բացում են անգիտակցական աշխարհը այցելուի, եւ այցելուն գույների եւ նկարների մեջ անգիտակցորեն պրոյեկտում է այն, ինչ ունի իր հոգեկանի ներսում։ Հոգեվերլուծական մեթոդների միջոցով հոգեբանները ուսումնասիրում են խնդիրը անգիտակցական աշխարհում եւ դուրս են բերում այդ խնդիրը անգիտակցական աշխարից։ Օրինակ, տարածիորեն այսօր ես աշխատեցի մի այցելուի հետ, եւ պարզվում է, այն խնդիրը, որը ծնել է այդ վիճակը այցելուի մոտ, բացարձակ չգիտակցվում նրա կողմից, ու երբ մենք բերում ենք այդ մտքին, ինքը բացահայտում է, որ իսկապես այդ թաքցվել է, թաքնված բացասական ինֆորմացիան կարող է կանգնել ստամոքսում կամ սրտում, բայց սովորաբար չմարսված ինֆորմացիաները ախտահարում են ստամոքսը, եւ մենք ունենում ենք ստամոքսի ցավեր, ու մեզ թվում է, թե ինչ որ վատ բան ենք կերել, բայց եթե դա ինքը քրոնիկ է եւ պարզվել է, որ կա գաստրիտ, ինչ որ ախտորոշում կա, դրա իրական պատճառը հոգեբանական է, այն հիմնականում չմարսված ինֆորմացիայի հետ է զուգակցվում ստամոքսի խնդիրը, եւ բոլոր հիվանդությունների ենթատեքստում կոչվում է հոգեմարմնային կապը, կա հոգեբանական կոնկրետ գործոն։ Նույն ինքը աղջիկը կարող է բաթ շփումներ ունենալ սկեսուրի հետ և պատժելով նրան չհեղեանալ, այսինքն ենթագիտակցորեն ուզում է պատժի, գիտակցական դաշտում ինքը բալիկ է ուզում, բայց ենթագիտակցությունը նրան արգելում է ունենալ, և հնարավոր է երկուսի մոտ էլ ամեն ինչ լավ է, բայց հեղինություն չկա, ու պարզվում է, որ ինքը ենթագիտակցորեն խցանել է, չի թողում արգանդին ընդունի այն, ինչ անհրաժեշտ է բալիկ ունենալու համար։ Այսպիսի բազմաթիվ դեպքեր կան, երբ իսկապես հոգեկան աշխարհը չի լուծում իր խնդիրը, այն փոխանցում է մարմնին, նույն ուժեղ գլխացավերը կամ ճնշումը բացասական մտքերն են, որոնք մենք չենք կարողանում շատ ճիշտ վերլուծել, եւ սկսում են ճնշում գործադրել արյան վրա, եւ արդյունքում առաջանում է ճնշում։ Կամ նույն ինքը շաքարային դիաբետ ունեցողը ունի սիրո ընդգծված կարիք, ինքը ուզում է իրեն սիրեն, բայց ինքը չսիրի, եւ շատ ու շատ հիվանդություններ, որոնք ունեն հոգեբանական բացատրություն։
Որոնք են սթրես առաջացնող գործոնները եւ ինչպիսի հետևանքների կարող է հանգեցնել։ Տարբեր են։ Մի բան կարող է ինձ համար բացարձակ սթրեսի աղբյուր լինել, բայց ես համար լինի սթրեսի աղբյուր։ Մի բան կարող է X օրգանիզմը շատ լավ արագ մարսի սթրեսի աղբյուրը, իսկ մի օրգանիզմ կազմալուծվի եւ ասենք այդ նույն կորուստը ունենա մելանխոլիկ ու սանգվինիկը, մելանխոլիկը կարող է շատ ծանր դեպրեսիայի մեջ ընկնել նույն ստրեսի գործոնից եւ սանգվինիկը շատ արագ հաղթահարել։ Ստրեսային գործոնները բազմաթիվ են։ Դա կարող է լինել վատ հարաբերությունները, միջանձնային, կարող են լինել կորուստը, չինքնահաստատվելու միջավայրը, մարդը անգործունյայի 21-րդ դարում ստրեսների գործոնները ամենուր են, ամեն քայլափոխեն։ Նույն ինքը համակարգիչ ստրեսային է, համակարգչային խաղեր, համակարգիչ ֆիլմեր, սերիալներ, ասենք տանտտեսուին հնարավոր է իդենտիֆիկացվի իր սերիալի հերոսի հետ եւ քրոնիկ փոքր մակարդակի ստրես ապրի, բայց այդ քրոնիկ ստրեսը ինքը չի կորչում, գծիկի պես կծկվում է եւ բերում է թեկուզ նրան, որ նույն այդ տանտտեսուին սկսում է ունենալ հիշողության կորուստներ, այսինքն չի կորչում ոչ մի տեղեկատվություն, ոչ մի ինֆորմացիա, անցյալը մեզ ղեկավարում է։ Մարդիկ տարբեր են, խիստ անհատական է ամեն մարդու մոտ ստրեսների դիմադրության մակարդակը, եւ չպետք է խիստ պաշտպանված մեծացնենք մեր երեխաներին։ Մեր երեխաները պետք է ընկնեն, լաց լինեն, ինքնուրույնություն ունենան, մենք պետք է տանք բավարար անկախություն։ Հիմնականում մանկական նևրոզները, ինչպես ասացիք, հետագա ձեր հաղորդումներում կանդրադառնանք, ծնողական վերաբերմունքի արդյունք է լինում։ Ոչ մի երեխա վատը չի ծնվում, մենք նրանց վատը դարձնում ենք։ Ծնողն է օրինակ հանդիսանում երեխայի հետ, եւ չի կարելի խիստ պաշտպանված եւ փափուկ երխնամքի միջավայրում մեծացնել երեխաներին։ Երեխաները պետք է ընկնեն, պետք է լաց լինեն, պետք է ծավալ զգան, պետք է ինքնուրույն բարձրանան, պետք չէ միշտ վազել, ասել, «Այ, էդ ինչ եղել արձագանքի»։ Չպետք է նրանց բոլոր ցանկությունները կատարել։ Ցանկացած հարց պետք է փորձեն ինքնուրույնությամբ, պետք է տանել ծննդյան օրից սովորեցնել չափավորությանը, որովհետև մարդկանց թվում է, թե հակցնում են եւ ինչ երեխան ուզում է առնում են, շատ ապահով մանկություն են իրենք ապահովում։ Իրականում ամեն պահանջ բավարարել նշանակում է ես մեծացնում եմ ապագա հրեշի։ Ինչպես խուսափել ստրեսից։ Նայած իր ինչ մակարդակի ստրես է, բայց պետք է նախ ճանաչել օբյեկտը, արդյոք դա ստրեսային է, համեմատել այլ ստրեսային օբյեկտի հետ, արդյոք սա նվազ ստրեսային չէ, քան X-ը, օրինակ։ Պետք է կարողանալ առանձնացնել ստրեսի դրական կողմերը։ Ցանկացած ստրեսը նաև ունի դրական կողմեր։ Հնարավոր չէ որևէ լավ բան չկարողանանք ստանալ։ Պետք է շատ լավ վերլուծել, ինչու է այն ստրեսային, մեր դերը այդտեղ, որքանով ենք մենք նպաստել այդ ստրեսին, որքանով է այն կարևոր, որ մենք հաղթահարենք։ Վերլուծումը շատ կարևոր է, բայց եթե մենք ի վիճակի չենք հաղթահարել, այստեղ մասնագետին դիմելը կարևոր է, ով կարողանում է բացել ձեր անձնական ռեսուրսները եւ ցույց տալ, որ դուք այո ի վիճակի եք հաղթահարել։ Ինչպես կառավարել ստրեսը եւ վերջապես ինչպես հաղթահարել։ Պետք է յուրաքանչյուր մարդ գիտակցի, որ բնությունը նրան տվել է ռեսուրսներ դուրս գալու ցանկացած իրավիճակից, եւ մարդը, երբ հայտնվում է ստրեսային իրավիճակում, առաջին հերթին գնահատի սեփական ունեցածը, ինչ ունի ինքը, սեփական ուժերը, եւ նոր փորձի բարձունքից նայել ստրեսին, այնինչ կատարվել է նայել դրան։ Հետագայում նախանշի անելիքները, հաղթահարումը, եթե բարդ վիճակ է, մասնագիտական կոնկրետ քայլեր կան, առաջին պրիմիտիվ խորհուրդը, որ կարող ենք տալ ստրես ապրածին, մենք կարող ենք նրան օգնել գնահատել, ինչ կատարվել է իրոք ստրեսային է, թե մի քիչ ուրճացնում ենք, փորձել այլ հայացքով նայել, մի երևույթին տարբեր հայացքներով նայելը նշանակում է, ես ունեմ ճկուն մտածողություն եւ կարող եմ դուրս պրծնել իրավիճակից։ Վերլուծել, քննել, բարձրաձայն խոսել դրա մասին, պատմել, եթե հոգեբանի չի ուզում, ընկերուհունել չի ուզում, ուցե աստծո հետ զրուցի, պետք է պատմի, արտահայտի, նկարի ստրեսը, փորձի այդ նկարին նայել։ Եթե շատ տհաճ է, այսպիսի մի մեթոդ մենք ունենք, տհաճ ստրեսը նկարելուց հետո օգնում ենք այցելուին փոխել այն եւ գեղեցկացնել։ Ինքը գեղեցկացնում է եւ այդ պատկերը գնում է այցելուի ենթագիտակցական աշխարհը։ Ինքը որ նկարում է, մենք ասում ենք, կարող ես այն դարձնել հաճելի պատկեր։
Ինքը ոնց թե, ասում եք դե հա, աստիճանաբար մտածում է գունավոր ներկերը։ Ինքը սկսում է դա փոխել սեփական երևակայությամբ եւ ենթագիտակցական աշխարհում փոխում է խնդրի էությունը։ Ինքն էլ չգիտակցում է դա, բայց իսկ երբ կախվածությունը առաջանում հոգեբանից։ Հոգեբանը պետք է ունենա այնպիսի պրոֆեսիոնալիզմ, որ իրենից չկապի այցելուին։ Գույցյուն մի սահման հասկացությունը հոգեբանության մեջ, սահմանը հոգեբանները պահում են։ Եթե սահմանը խախտել է հոգեբանը, ինքը թերացել է պրոֆեսիոնալ որակների մեջ։ Իսկ դա արդյոք միայն հոգեբանի խնդիրն է, թե՞։ Չէ, դա հոգեբանի խնդիրն է, եթե ինքը կապել է այցելուին, հոգեբանը ունի չլուծված խնդիրներ։ Իսկ եթե հոգեբանը չի ցանկացել, բայց այնուամենայնիվ։ Չէ, այդտեղ հոգեբանի խնդիրն է։ Եթե այցելուն կախվել է հոգեբանից, արդեն աշխատանք չկա անելու, այցելուն էլի ուզում է գալ, հոգեբանը արհեստականորեն չգիտակցելով նույնիսկ ենթագիտակցորեն կապել է։ Օրինակ ես դեպք գիտեմ, երբ այցելուն խնդիր չունի, բայց հոգեբան նրան կանչում է, այստեղ ուրիշ խնդիր կա։ Հնարավոր է այդ պերսոնաժը հաճելի է հոգեբանին, հնարավոր է ինքը ենթագիտակցորեն փողի կարիք ունի, ասում է նորից կգաս։ Տարբեր խնդիրներ կարող են լինել, բայց կապել չի կարելի եւ պետք է բահել պրոֆեսիոնալ սահմանը։ Շնորհակալություն ձեզ հարցազրույցի համար։ Շնորհակալություն նաեւ ձեզ։ Պետք է սովորել հաճույք ստանալ ամեն օրվանից, անել այն ամենը, ինչ հաճելի է եւ օգտակար։ Մոռացեք անցյալի անհաջողությունները։ Դադարեք անհանգստանալ ապագայով եւ առավելագույն հաճույք ստացեք ներկայից։ Հիշեք, որ սթրեսին դիմակայելու ամենալավ միջոցն այն է, երբ կարողանում եք ձեզ ճիշտ ճանաչել, գնահատել ու սիրել։Այսքան ենք նախատեսել այս թողարկմանը։ Հաղորդման հեղինակ Արմինե Բաղդասարյան, հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյան, մոնտաժող օպերատոր Կարինե Հայրապետյան։